Բարև ձեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արարատ լեռան բարձրաթիռ մասերը ցույցն է սկսած հալիլ։ Համաշխարհային բանկը մեկ տարվա ժամկետով չեղարկե Հայաստանի վարկերու հավելյալ դարեկան 1.7%-ը։ Հայաստանի մեջ մեկ օրվա ընթացքին գրանցվել է կորոնավարակով ախտահարված 566 նոր թեպք, ևս 23 մահ։ Գարսկեդի մեջ հարյուրավոր ցուգեր սատկեր են։ Թուրքիա մեջ Երուսաղեմի հայոց պատրիարքությունը թաթ շահեր է։ Շախմատի ֆեդերացիան Դիքրան Պետրոսյանին նվիրված առցանց մրցաշարգը կազմակերպե։ Արևմտյան Հայաստանի ամենաբարձր սարի Արարատ լերի վրայի ցույցը եղանակիտակացման զուգընթաց սկսած է հալիլ, ցմրան Արարատ լերան վրա տեղացած արարությունը գալի ամրան Քալստյան հետ։ Իսկ հալված ցույցի ճյուրերը գեներալ ճյուր դառնան լերան ստորոդին ապրող և անասնապահությամբ զբաղվող բնակչության համար։ Պետք է նշենք, որ Արարատի քաղաքը բարձրանալու համար ամենավատեհ շրջանը օգոստոս ամիսն է, քանի որ լերան վրա պատված ցույցի շերտը դարվա այս եղանակին գիչն էր նվազագույն մագարտագին։ Հաշվի առնելով աշխարհի բոլոր երկրներում մեջ կորոնավիրուսային համավարակով պայմանավորված 2020 թվականին տնտեսական իրավիճակի վատթարացման վերաբերյալ կանխատեսումները, միջազգային ֆինանսական կառույցները կփորձեն հնարավորինս աջակցել անդամբետություններուն հաղթահարելու համավարակի հետևանքները։ Հայաստանի Հանրապետության փոխվարչապետ Մհեր Գրիգորյանի Գրասենյակի հաղորդմամբ այս համատեքստին Հայաստանի Հանրապետության և Համաշխարհային Բանկի համատեղ աշխատանքի արդյունքին զարգացման միջազգային ընկերակցության կողմէ Հայաստանին դրամատրված շարքը վարգերուկիցով գործող հավելյալ տոկոսաթրույքի գիրառման մասին նախկին ժամանակ կայացուցած որոշումը մեկ տարի ժամկետով չեղարկված է և չի գիրառվի ֆիսկալ դարվա ընթացքին։ Հայաստանի մեջ հունիսի 11-ին ժամը 11-ի դրությամբ կորոնավարակով ախտահարված 566 նոր թեպք գրանցվել է։ Այս մասին գահայտնի Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության հիվանդություններու և վերահսկման ու կանխարգելման աստկային կենտրոնը։ Ընդհանուր առմամբ հունիսի 11-ին հաստատվել է կորոնավարակի 14669 թեպք, ընդհանուր փորձաքնության թիվը կգազմէ 75389։ Վաստացի այս պահին գպուժվի 8876 անց, վերջին դվյալներով աբակին վեր է 5466 անց, ընդհանուր առմամբ 245 ախտահարյալ մահացեր է, նախորդ օր արձանագրվել է մահվան 5 թեպք, երբ ախտահարյալներու մոտ հաստատվեր է կորոնավարակը, սակայն մահը հասեր է այլ հիվանդության պատճառով, այդպիսի թեպքերու ընդհանուր թիվը 82 է։ Արևմտյան Հայաստանի գարսնահանքին մեջ գտնվող Գարսկեդի մեջ հարյուրավոր ցուգերու կասկածելի անգումը զարմացուց հրեականադեսներուն։ Գարսկեդի 200 մետր տարածքին, որտեղ գտավին քաղաքի գոյուղաչորերն ու թափոնները, սատկեր են մեծ թիվով դարյախ և այլ ցկնադեսակներ։ Այս պաստեգումը դահոք է քաղաքացիներուն, թերևս հայտնի չէ, թե ինչ կանխարգելիչ միջոցներ կարելի է ձեռնարկել ցուգերու անգումը գասեցնելու համար։ Ցուգերու անգումը կապված է քաղաքային գոյուղացանցի ճյուրերու քեդի մեջ լեցվելու հետ։ Օսմանյան շրջանին ստեղծված և Երուսաղեմի հայոց պատրիարքության կողմէ կառավարվող Մոր Յակոբ հիմնադրամի գարկավիճակի հետ կապված Անկարայի վարչական թատարանի իօգուտ հայոց պատրիարքարանի որոշում կայացուցել է։ Ինչպես կդեղեկացնե Ստամբուլի հայկական ագոսը, Թուրքիա հիմնադրամներու գլխավոր վարչությունը Մոր Յակոբ հիմնադրամը որպես արքրավաճ անցված էր և ունեցվածքը իրացուցել էր դարբեր ճանապարհներով։ Կփոխանցեն news.am-ը։ Երուսաղեմի հայոց պատրիարքությունը Մոր Յակոբ հիմնադրամի արգրաված կարգավիճակի հետ կապված թատական գործընթացը սկսեր էր, սակայն թատարանը չէր բավարարած հայցը, որ մեր ետք պատրիարքարանը թիմեր էր սահմանադրական թատարան, որտեղ որոշում կայացեր էր ետուղարկել վարչական թատարան և նորից վերանայել գործը։ Անկարայի վարչական թատարանն ալ գործը քննել է ետք որոշում կայացուցերը չեղարկել հիմնադրամի արգրաված կարգավիճակը, ինչը հնարավորություն գուդաօրենքով ստանալ ունեցվածքը։ Այս պահին Թուրքիայի հիմնադրամներու գլխավոր վարչությունը ունի հնարավորություն իօգուտ հայոց պատրիարքարանի ընդունված այս որոշումը փոխակարգելու։ Հայաստանի շախմատի ֆեդերացիան հունիսի 17-ին ժամը 1-ին Լիչեստոտ.org կայքեն կգազմակերպե Դիքրան Պետրոսյանի ծննդյան նվիրված առցանց մրցաշարը։ Արմեն Պրեսի հաղորդման մրցաշարին կարող են մասնակցել մինչև 18 տարեկան շախմատիստները, անկախ վարգանիշ են և մարզական գարքեն։ Մրցաշարը կանցկացվի 3 վարգյան առավել 1 երկվարգյան ժամագարքով 9 խաղափուլով։ Մրցաշարի հաղթողին կբարգևատրվի Դիքրան Պետրոսյան Ոսկիա, իսկ երկրորդ և երրորդ մրցանակակիրներուն Դիքրան Պետրոսյան արծաթյա հուշամեդալներով։ Ոչ դրամային մրցանակներ կստանան 4-րդ և 5-րդ տեղերը զբաղեցնող շախմատիստները։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ձեզ կներկայացնենք Սասուն ելիր կնոբարեր։